շնորհակալություն։ Ես իհարկե պետք է այս ելույթի շրջանակներում անդրադառնամ երկու ելույթ ունեցողների բանդագուշակություններին, հետո իհարկե խմբակցության անունից գուցե կխոսեմ արդեն օրակարգի ընդհանուր թեմաների վերաբերյալ։ Նա եւ քանի որ հենց նոր այստեղ խոսում էր Արմենուհի Կյուրեղյանը եւ խոսում էր հատկապես բռնապետությունից, տիկին Կյուրեղյան, եթե Հայաստանում լիներ բռնապետություն, դուք ուղղակի պապանձված կլինեիք եւ դուք չէիք կարող այս ամբիոնից գալ եւ այդպիսի բաներ խոսել։ Դա ուղղակի աքսիոմատիկ ճշմարտություն է։ Որևէ երկրում, որտեղ կա բռնապետություն, որևէ մեկը չի կարող գալ եւ երկրի ղեկավարի, նրա ընտանիքի անդամների մասին ճամարտակել այն ամեն ինչը, ինչ որ դուք նոր այստեղից արեցիք։ Դա մեկ։ Երկրորդը, որ բան եք անում, ծաղրում եք էլի, խաչակրաց արշավանք եք իրականացնում, կրթվելը նորաձև է շարժման նկատմամբ։ Ես ուզում եմ ասել, որ ոչ կրթվելը, ոչ նորաձևությունը ձեզ չի սպառնում, դուք հանգիստ եղեք։ Դուք Ժիգուլի եք եւ մնալու եք Ժիգուլի, ի սկզբանե կատարյալ ձեր բնորոշումը ես տվել եմ։ Ես իրեն անձնապես չեմ վիրավորում, ես ձեր մտածողությունն եմ ներկայացնում, պարոն, բա չէիք լսում, պարոն Մինասյան, պարոն Մինասյան, չէիք լսում Կյուրեղյանի ելույթը։ Չէիք լսում Կյուրեղյանի ելույթը մինչև հիմա։ Չէիք լսում։ Չէ, բա չէիք լսում։ Բա չէիք լսում մինչև հիմա։ Կյուրեղյանին, բա պահանջեիք պարոն Արշակյանից, որ տիկին Կյուրեղյանին բան անի, ասի մի վիրավորեք։ Բա խի չասեցիք։ Ոնց ասի, ինչ ասեք։ Բա գնա լսի։ Լավ, ավելի պարոն Մինասյան, խնդրում եմ, էլի եկեք, կգաք ելույթ կունենաք, կարտահայտվեք։ Պարոն Մինասյան, տեղից Հիմա ես էլի եմ ասում, ձեզ չի սպառնում ոչ կրթությունը, ոչ նորաձևությունը, որովհետև դուք ի սկզբանե կատարյալ Ժիգուլի եք, դրա նկարագրությունը տվել եմ։ Տգիտության մասին ենք խոսում, դուք տգիտության լաբորատոր նմուշ եք, տեղով։ Դանինգ Կրյուգերի էֆեկտն եք, էդ էլ եմ տվել։ Դուք մարդ եք, ով որ այսօր բան Երևանի չէ, Հայաստանի համալսարաններից մեկում դաս է տալիս, բայց էլի չեմ դադարի հնչեցնել, երբ որ ասում էր բանը, Բագրատը մտավ Վանաձոր, անձրևը կտրվեց։ Դա ոնց կարելի է բնագետը, բնագիտության վերաբերյալ դասավանդող մարդը ոնց կարա տենց բան ասի, ժողովուրդ, հասկա, ցնդաբանությունը, եկել է ստե կրթությունից է խոսում մարդը։ Եկել է կրթությունից է խոսում, ինչ որ տերմիններ է բան անում, ստեղ ճամարտակում եւ այլն եւ այլն։ Կամ ասենք, բանը, ինչքան կարելի է հատկապես ձեր խմբակցության որոշ անդամների կողմից գալ եւ այդպես թիրախավորել վարչապետի կնոջը։ Հատկապես այդքան իջնելով, այդքան էժանանալով։ Ես ուրիշ բացատրություն չեմ կարա գտնեմ, բացի նրանից, որ դուք ուղղակի դժբախտ մարդ եք։ Միայն դժբախտ մարդը սեփական կյանքում դժբախտ մարդը կարող է այնքան իջնել, որ գա այստեղ եւ վարչապետի տիկնոջ մասին խոսելիս այդքան իջնել։ Եկեք քաղաքական խոսք ասեք, փորձեք, ձգտեք քաղաքական խոսք ասել, ձեր քաղաքական խոսքին կարելի է գալ անդրադառնալ, բայց այդ աստիճան պետք չի ընկնել։ Ասում եք իշխանությունը պահելու մոլուցքի մասին միայն կարող եք ՀՊ-ն մտածել։ Մենք հենց նրա մենք իշխանությունը պահելու մոլուցք չենք ունեցել, դրա համար դուք այդտեղ նստած եք հիմա։ Հենց հիմա դրա նստած եք, որովհետև վարչապետը հրաժարական է տվել 2021 թվականին, Իմ Քայլը խմբակցության պատգամավորները վայր են դրել իրենց մանդատները, որպեսզի լինի խորհրդարանական ընտրություններ, որ դուք էլ մանդատները վերցրեք, գաք ստեղ բան անեք, հանգրվանեք այդ աթոռների վրա։ Ու հիմնականում էլ զբաղվեք պարազիտությամբ, որովհետև որ նայում ենք ձեր քաղաքական գործունեությունը, դուք հիմնականում պարազիտանում եք այս ժողովրդի եւ այս պետության հարկատուների վրա։ Հիմա եկել եք, չգիտեմ ինչեր եք խոսում։ Կրթությունից եք խոսում, ծաղրում եք կրթություն։ Բա իհարկե դուք պետք է ծաղրեք կրթությունը, որովհետև դա ձեր բանին դեմ է։ Ձեր կոդին դեմ է, ձեր ասում եք մեր քաղաքակրթական կոդը, բա ձեր քաղաքակրթական կոդին դեմ է, ոնց պիտի դուք դրա մասին առանց ծաղրելու խոսեք։ Կամ այն մյուսը բանը, խոսում է իմ կնոջ աշխատավարձի մասին, թվերն է հրապարակում, որը ի դեպ հրապարակային է, որովհետև իմ կինը հանդիսանալով պաշտոնյայի կին հայտարարատու անձ է եւ այդ հայտարարագրի մեջ իմ կնոջ աշխատավարձը նշված է։ Եվ հետո հայտնագործություն է անում։ Ասում է, արդյոք սրա մեջ չկա կոռուպցիոն հանցագործություն։ Ինչպիսի հայտը լեռը մուգ ծնեց։ Բա պարզը, բա ձեր համար պետքա աշխատավարձ ստացող մարդը ձեր համար տարօրինակ պիտի լինի։ Բա աշխատավարձ ստանալն է ձեր համար տարօրինակ, ոչ թե հակառակը։ Բա դու գնացել նստել ես հələ շուրջ բոլորդ նայ, դու մեկը կողքը ապօրինի գույքի բռնագանձման օրենքով շուրջ բոլորդ նստած մարդիկ անցնում են։ Մի կողմ նայես, մեկը մանկապարտեզ է սեփականաշնորհել, այն մյուս կողմ նայես, մեկը բան է, հերը բան է, հողեր է սեփականաշնորհել, մամուլում տեղ գտած բանով գերեզմանների տարածք է սեփականաշնորհել։ Այն մյուս կողմ նայես, բաներ են արել, ամենա ինչ կա չկա բան են արել, մսխել են պետության, բա բա քո համար պարզ է, բա աշխատավարձ ստացող նորմալ օրինապահ քաղաքացին պետք է պրոբլեմ լինի։ Բա ինչի մասին է խոսքը։ Եկել է աստեղ բան է անում, տոհմիկ կաշառակերների շուրջ բանով շրջապատված մեկը եկել է խոսում է բանից, կոռուպցիոն ռիսկի մասից, մարդկանց մասին, ովքեր որ ուրեմն իրենց օրինական աշխատավարձով ապրում են։ Կամ այդ որ Թագուհի Թովմասյան մամուլում տեղ գտած հրապարակումների համաձայն դուք եւ նաեւ կարծեմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում էլ դա հրապարակված է։ 3 հատ տուն ունեք Երևանում։ Դուք որպես լրագրող ո՞նց եք Երևան քաղաքում 3 հատ տուն բան արել, ձեռք բերել։ Հա? Մի հատ կգաք մի օր այդ ձև բան ունեք, ելույթ ունենաք եւ հարցեր տաք նաեւ համապատասխան կառույցների ղեկավարներին դրա մասին։ Դուք 2018 թվականից ոնց որ թե պատգամավոր եք եւ չէիք հասցնի 3 հատ տուն առնել ըստ մամուլում տեղ գտած հրապարակումների։ Դուք լրագրող եք աշխատել այն ժամանակ, երբ որ լրագրության եւ քաղաքական ոլորտում հոռի բարքեր էին տիրում։ Բայց այդ հոռի բարքերի ժամանակ ձեր հատկապես ո՞ր լրագրողական ծառայության համար են ինչ վարձատրություն են տվել, որ դուք ըստ մամուլի 3 հատ տուն ունեք Երևան քաղաքում։ Մտ դուք ձեզ նայեք հələ, ձեր ապրած կյանքը նայեք, ձեր անցած ճանապարհը։ Ես իմ գործընկերոջ հետ ազգային ժողովի սրճարանում նստած ենք, ընդմիջման ժամ էր կամ աշխատանքային օրվա ընթացքում էր մի խոսքով, եւ գրել է Հայկ Կոնջորյանը թզբեհ է քաշում սրճարանում նստած, համրիչ հայերենով։ Եվ օ, տեսեք ինչ որ բան, սկանդալային լուր է դա դարձել Հայաստանի մեդիա դաշտում։ Է ինչ։ Համրիչը ինձ մեկ-մեկ օգնում է, որպեսզի ես կենտրոնանամ, հա, քաշում եմ համրիչը, որ հետո գամ եւ քաշեմ քո շեֆերի սանձերը։ Եվ անընդհատ քաշելու եմ շեֆերի սանձերը։ Ու ամեն անգամ այդ սանձերը քաշելուց հետո գալու եք եւ այստեղ ճամարտակ եք տարատեսակ բաների համար, որովհետեւ հասկանալի է, որ ձեր շեֆերը ամեն ելույթից իմ եւ իմ գործընկերների այսահարվում են։ Կսիրեր ես բառը պարոն Մինասյանը։ Դիվահարվել է, այսահարվել է, տարբեր հոմանիշներ կարելի է օգտագործել։ Այնպես որ տիկին Կյուրեղանին, տիկին Թովմասյանին եւ բոլոր նրանց, ովքեր որ գալու են այս ամբիոնից դատարկաբանություններ հնչեցնել, ես ուղղակի խորհուրդ եմ տալի, հարգելի գործընկերներ, մի քիչ մտածել, աշխատել ձեր վրա, հաղթահարել ձեր սեփական տգիտությունը եւ դադարել լինել ի սկզբանե կատարյալ ժիգուլի։